Gaj, gëdrug, dibug, jelujtner. Inz modet sav nor, harkeli gënda bedë. Hankis, harkang, harkang. Yes, goqe manum, je hortorum. Harabaragi vëra gëtnëvav, vostigan nerin, kaakaci nerin, zëspazutjon, pohatart harkang, Խաղաղություն եւ միասնություն։ Մեր երդասարդները իրենց հարքանքը եւ սերը մեր մեծերին որոշեցին այսպես ցույց տալ այսօր ծիրանակույն հայկական ժաբավենով իրենց շրջանագել Դա իրենց իրավունքն է, եւ միաժամանակ ես բարոն գնդապետին ասացի, որ սրանից հետո մենք կդիմենք պատկան մարմիններին, որպեսզի խնդիր չծակի սրանից հետո, որտեղ մի բան մենք փաստել ենք այս երեք ամիսների ընթացքում, որ մեր ժողովուրդը մեկ է, համերաշխ է, հարկանքով է եւ հաղթել է արդեն։ Այնպես որ երդասարդներ, հարգելի ոստիկաններ, զսպվածություն, մի ժամ անց մենք հարգանքի այս դուրքը կհերացնենք մեր արձաններից և գոչ եմ անում բոլորին հավասար, մեզ մոտ չգա քաղաքացի իրավաբանին, մեկ ազգենք, մեկ պետություն։ Թող ոչ մեկը մյուսին նկատմամբ ձերկ չբարձրացնի։ Հայկիսներ, Հովանես Թումանյանը մեր ազատության, մեր արդարության հայոց հարցի երկիչներից է եղել։ Այս ծիրանագույն դրոշը, որ մենք կպցրել ենք, այդ իրագրածների ժառանգությունն է, այդ մենք իրան կարդացել ենք, դրա համար ենք այսօր ծիրանագույն բարձրացել։ Մենք չենք աղճատում իր ժառանգությունը, մենք հակառակը ամրապնդում ենք այն։
Normal, da. Ուրեմն, քանի որ կարճ է այսօր լինելու, ես մի անգամից ասում եմ, Հանրապետության 4-րդ նախագահ Ռաֆ Հովհաննիսյան. Ինձ ոչ մի նախագահ պետք չի. Ինձ պետք է Հայաստանի ժողովրդի հաղթանակը, և դա պիտի անենք միասին։ Հեկնանք չգա, ոչը ձաղրանք, ինձ արդեն լավ եք ճանաչում։ Հաշպեք, պարոն Սարգսյան, 3000 հետը մեկ ուրիշ թիվ է։ Մենք ողջունում ենք բոլոր ներկաներին և նրանց, ովքեր դեր գալու են Երևանից, բոլոր մարզերից, Ռուսաստանից, Ամերիկայից, Ֆրանսայից, Միջին Արևելքից, մենք մեկ ժողովուրդ ենք, մեկ ազգ, մեկ ավագայով։ Ինչպես գիտեք, երեք մենք հայտարարեցինք Երևանի քաղաքապետական ընտրությունների համար միակ վերկուսակցական համակաղակացիական ծուցակը, որը գրում է ոչ թե ժառանգություն անունը, որդը մենք ունենք մի դրոշ երակույնը, և գոչեցինք Երևանի հաղթական ծուցակը Բարև Երևան անվամբ, Բարև Երևան։ Մի քիչ անց և հատկապես երկու շաբաթ հետո մեծ հանրահավաքին մենք գանտրատառնանք Երևանի ընտրություններին, ծուցակը արդեն հրապարակվել է, մի գուցե որոշ անուններ ընթերցվեն, բայց շատ հպարտ ենք, որ մեզ հետ են Արմեն Մարտիրոսյանը, Անահիտ Բախշյանը, Մեսրոպ Մովսեսյանը, Անահիտ Ստեփան Սաֆարյանը, Գագիկ Բաղդասարյանը, Արթուր Իսպիրյանը, Սուրեն Զոլյանը և շատ ու շատ հրաշալի երիտասարդներ, մտավորականներ, ազատ քաղաքացիներ, ազատ հրապարակի, ազատ Երևանի համար։ Եվ ողջունեք ինձ հետ Երևանի ապագա քաղաքապետ Արմեն Մարտիրոսյանին։ Մենք անցած շաբաթ ունեցան քաղաքացիական բաց խորհրդի առաջի 5 նիստերը, խիստ հետաքրքիր, ուշագրավ և ինձ համար ուսանելի շնորհակալություն զեկուցողներին և այդ որակյալ ժողովրդին, որը մասնակցեց 5 նիստերին։ Բոլորը Ազատության հրապարակում և Հայաստանի Հանրապետությունում ունեն իրենց սահմանադրական իրավունքը խոսելու, հավաքվելու և ինքն իրենց արտահայտելու։ Եվ ողջունում եմ բոլորի մասնակցությունը, թող ոչ մեկը իր վրա չվերցնի, բայց մասնակցությամբ հանդերձ, թող ոչ ոք չհանդգնի ժողովրդի սերը, Ազատության հրապարակը, մեր միասնական պայքարը չարաշահել իրենց առանցին հատվածական օրակարգերի համար։ Ես չեմ թույլ տալու, բոլորը կամ պիտի միացուլվեն ժողովրդին, կամ դուրս եկեք հրապարակից։ Հիմա դուք գիտեք, որ այսօր պիտի հրապարակեմ մեր վերջին առաջարկը, նվազագույն շեմը պարոն Սարգսյանին,
Քանի որ ինքը շատ ճիշտ արեց։ Եվ ես ողջունում եմ, որ իրենց խնդրած խորհրդապահական գաղտնի նամակագրությունը իրենք բացեցին։ Որտեվ իմ ուզածը, մեր ուզածը հենց դա է։ Բաց, թափանցիկ, հրապարակեն և ժողովրդի աչքի առաջ։ Եվ սրանից հետո այդպես է լինելու մեր մոտեցումը, մեր քաղաքականությունը։ Ես պիտի ընթերցեմ այն փաստաթուղթը, որ մի քանի րոպե անց իմ ստորագրությամբ ուղարկելու եմ պարոն Սարգսյանին։ Եվ առաջարկ է ժողովրդի հետ մեկտեղ, որ մենք պատրաստ ենք ձեզ գես ճանապարհին հանդիպել, հաղթահարել համազգային այս հիմնախնդիրը, հանկուցալուծում տալ, փոխել մեր երկրի կարգը, փողադիրությունը, ագահությունը, մենաշնորները, անարդարությունը, անգործությունը, արդակախտը։ Ժողովուրդը դա է ուզում, ես էլ նույնպես որպես ժողովրդի մասնիկ։ Եվ իմ ահերթը ձերն է, ձեր հետաքծի կենսակրության ամենապատասխանատու շրջանն է մինչև ապրիլի 9-ը քայլ կատարելու ռազմավարական նշանակության մոտեցում դեպի ժողովուրդ, դեպի ինքնամաքրում։ Երկու առաջարկ, մեկը ամբողջական և մյուսը, չնեղանաք ինձանից, ես բաց եմ խոսում։ Երկրորդը, գողացված, գեղձված, հակահայկական, հակասահմանադրական ընդրություններով հանդերձ, եթե դուք ուզում եք շարունակել որպես դեֆակտո նախագահ, չունենալով ժողովրդի վստահության քվեն, նաև այդ հնարավորությունը պիտի տամ ձեզ։ Սա մեր նվազագույն դիրքորոշումն է։ Երիտասարդներ, շնորհակալություն ոստիկաններ ձեր հայեցողության համար, և քանի որ ոստիկանները իջնում են, երիտասարդներ, քաղաքացիներ, դուք ևս իջեք, թող մնա բաստարը, բոլորդ իջեք, սա մեր ազգի միասնությունն է հիմա խոսում։ Այդ նախագահական արդահերթ նոր ընտրությունների անցկացում։ Այո։ Գամ բեն։ Առաջին արդահերթ խորհրդանական ընտրություններ այս տարվա ընթացքում։ Մինչ այդ ընտրական օրենսգրքում իրականացնել փոփոխություններ, վերացնել մեծամասնական ընդրակարգը, թողնելով բացառապես համամասնականը, թույլատրել ընդրած քաղաքացիների ցուցակների հրապարակումը, վերականգնել քաղաքական կուսակցական սկզբունքը, կենտրոնական ընդրական և ընդրատարածքային ընդրական հանձնաժողովների ձևավորման համար, արտերկրում ապրող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քվեարկության ապահովում, կամ էլ նվազագույնը ընդրացուցակներից նրանց հանում, որպեսզի իրենց բացակայության դեպքում չանեն ինչպես որ արեցին հայրուրավոր ընդրադեղամասերում, որ լցոնեցին անամոթապար բացակա մեր հայրենակիցների հաշվին։ Երկրորդ,
Արդնվազն, Արդնվազն 5 մարս բետների ազատում աշխատանքից և այդ պաշտոններում ժողովրդի հանցին Ռաֆի Հովհաննիսյանի ներկայացրած մարդկանց նշանակում։ Երորդ, հիմնական ընդրակերծարար քաղաքապետերի և գյուղապետերի ազատում աշխատանքից օգտագործելով կառավարության լիազորությունները։ Չորրորդ, բոլոր ընդրակերծարարների առանց բացառության, այդ թվում մարզպետերի, քաղաքապետերի, կուսակցական պատասխանատուների, այլ պաշտոնյաների ենթարկում քրեական պատասխանատվության։ 5-րդ, կառավարության և ծառայությունների թվից հետևյալ ոլորտների ղեկավարներ նշանակել ժողովրդի հանցին Հովհաննիսյանի ներկայացրած անձանց։ Առաջին, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն։ Երկրորդ, հարգային և մաքսային պետական ծառայություն։ Երրորդ, ազգային անվտանգության ծառայություն։ Չորրորդ, արտաքին գործերի նախարարություն։ 5-րդ, գրթության և գիտության նախարարություն։ 6-րդ, Վերստուգիչ պալատ։ 7-րդ, արդարադատության խորհուրդ։ 8-րդ, հակակոռուպցիոն հանձնաժողով։ Վերջի գետը, սույն պայմանագիրը անբաժանելի է, ենթակա է երկուստեք ստորագրման, իսկ դրանում ապրանքրված դրույթները անբեկանելի են մինչև արդահերթ խորհրդանական ընտրությունների ավարտը։ Ես Հավակի ավարտին երկու խոսք ասեմ, հիմա ողջունեք Արմեն Մարդիրոսյան։ Սիրելի ժողովուրդ, ես երկու խոսք ունեմ ասելու, շնորհակալության խոսք առաջի հերթին Արամ Մանուկյանին լրագրող իրավապաշտպան, որը Միացյալ Նահանգներում կոնգրեսի առջև մի քանի օր առաջ սկսել է ասադուլ ի պաշտպանության մեր այս շարժման պետք է նշեմ, որ նմանատիպ զորակցության միջոցառումներ տեղի են ունենում Լոս Անջելեսից մինչև Փարիզ, աշխարհի գրեթե բոլոր հայաշատ վայրերում մեզ աջակցության կոչեր են լինում, Միացյալ Նահանգներում, Սիլիկոնային հովիտում, այդ գիտատար կենտրոնում մեր երիտասարդները
որոնք ստիպված լքել են Հայաստանը եւ այնտեղ են աշխատում, իրենք եւս աջակցության միջոցառումներ են իրականացրել։ Շնորհակալություն ենք հայտնում իրենց։ Մենք նաև զորակցություն ունենք այսօր հայտնելու մենք մեր կողմից։ Այսօրերին ազգային անվտանգության ծառայությունը որոշակի քայլեր է իրականացում Սուրեն Զոլյանի եւ Վարդան Օսկանյանի նկատմամբ։ Մենք դա ընդունում ենք որպես քաղաքական հետապնդում։ Մենք մեր զորակցություն ենք հայտնում եւ այլևս Հայաստանում չպետք է քաղաքական հետապնդման օբյեկտ լինի որևէ գործիչ։